Ratoma gadaketili kuro lebardisken mimavali ertaderti saavtomobilo gza samegrolos mosakhleobashi didi khani avrtseldeba tsnoba dqeshi gakhiznuli sheyaragebuli pirebis shesakheb. Amechobs lebardes mimartulebi daqenebuli shlagbaumits adzlierebs. Samkhedroebs es gza ukve 3 tvia chaketili akt. Ukavshirdeba tu ara es fakti Irakli Alasanias mer 5 tvis tsin gaketebul ganxedebas samegroloshi sheyaragebuli dajgupebis shekmnits shesakheb. Rezervshi namqopi adamianebis monatrobi, romsats samegroloshi sakhalkho lashkarsats ki ezakhian. Չխորոցկուս մարտուիլի սադիրիսա դա լենտեխիս ռայոնեպ շորիս մդեբարը կուրորդ լեբարդիսկեն միմավալի էրթադերթի սավտոմոբիլոգզա ուղէ որի թույա գադակետիլի է, բլոգպոսս է կարտուելի սամխեդրոյ բիտգանան։ Ռախտեբա լեբարդեշի, մեծխրեարխի ժուրնալիստեմ ադգես իմ գզազի գադահատիկլեբա գադացույտես ռոմելից արձ կոնֆլիկտի զոնա դա արձ ակրձալուլի սայիմիսոդրոմ սակարտուլոս մոկալակայեպս գադահատիկլեբի սաշուալեբա շեզգուդոտ։ Ար շեիզլեբա գիտխարի չեմոզամիկոդա մոդի շեվեշատ։ Սամխեդրոյբի ռոմլեբի ժուրնալիստեմս լեբարդիսկեն միմավալիտ զիզգա գրձելեպաս ու գրձալավեն, դիտքմի սամիտույի ամ սախիլ դախիլո բլոգ պոստետ գանան, ամբով են ռոմ վերգարգոտ արեպեն, թումցա մի զեզեպս ասև է վերասախելեպեն։ Մեծ խրիարսի ինպորմանցիաս ադիկին լոբրիվ է բիացուդիան, խոյբիան ռոմ լեբարդես մթեպշի սամիտույա սամխետրո ծողթնամիմ դինարեոպս, դա սիստեմատուրատ մոծրավով են սամխետրո մանքանեպի, թումց արիցիան ռաստրատերի ուլի դանիշն Ադիկլոբրիվ է բիրամդենի մետույս սինանդել ամբավսի խսենեպեն, դոտիսաս թավիսուպալի դեմուկրատեպիս լիդերմա, Իրակլի Ալասանիամ, դիպլոմատի ուրի կորպուսի ծարվում ադգլեպս ուտխա, ռոմ խելի սուպլեպա Սամի գրելոշի շեի Ամիշամդեք ռոգորս իրկվեմա դա ռոգորս չվերան դեխմեմի մոդիոտա, ծիրիթադա դես կոնտիկետի դախովի սամասի սամաս որմուզդատի կացի, որ նացելատ կաղպես, նացելի գադայուպանեսի լեբարդեշի, դա միս մինտեպարի տերիտորիազի Ես կադրեպի մեծխրի արխիս արդիվի դանա, ռամդենի մետ գիզգանմա ուլոբաշի չվեն իմ ադամիանեպ շեղթի դավեսա ուպրետ, վինց ուշուալոտ գայի արա խուտ տղիանի ռեզերվի, ռեզերվիստա բիխվեբի անրոմ մի խավտ սենակի սացուխնել Forma kovapilda saçıyor bir şey, tuhaşı gamı var. Hadi resi yarar, bazası tutuyor. Ara, ocak şey yarar. Ara, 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 sen dur. Մաշին մեծ խրիարս ռամդենիմ է ռեզերվիստմա դա ուդաստուրարում, մատրի ռեպշի, տղիզմ է բիսմ է թավուրի, դա թուշենգելի է ծաղա։